Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արևմտյան Հայաստանը։ Հայաստանը Ռուսաստանի Թաշնության հետ կաշխատի սահմանները երկու օմանի փանալու ուղությամբ։ Լիբանանահայերուն օգնելու համար Հայաստան հիմնադրամին հավաքվեր ավելի քան $195,000։ Իրաքի մեջ Բայթուն որոդացել է միջազգային կոալիցիայի ավտոշարասույնի մերձակայքին։ Իգտիրի հայկական գերեզմանոցին մեջ փոսեր փորած կանցակողները ծերպակալվեր են։ Անի պատմական հուշարձանները այցելուներու անփույթ ու անխանավերապերմունքի զոհ դարձած են։ Այսօր ներսես շնորհալի հիշադակի օրն է։ Արևմտյան Հայաստանի մեջ զուգավորման շրջանին մարդկանց մեհերու և իրենց անվտանգության համար ապահով վայրեր ընտրող ջայերը գնախնդրեն Վանալիջի ավազանը, հատկապես Լիմ գղզին։ Քաղաքացիներու կողմէ ջայերու գղզի կոչվող Լիմ գղզի եկող այս թռչունները այստեղ ցվադրում են։ Այստեղ գղզին մեծ ջայերը սով են գսատկին, սակայն վերջին օրերուն նկատելի է թռչուններու մասայական անգում, որը խիստ կանհանգստացնե դեղապնակներուն։ Գեսարիայի մեջ տիեզերքի սիրահարները հետևեր են Բերսիայի երկնաքերի անցրևին։ Արգեյոս լերին վրա 2650 մետր բարձութեն են։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը Ռուսաստանի Թաշնության հետ կաշխատի սահմանները երկու օմանի փանալու ուղությամբ։ Այս մասին ասկային ժողովի հադուկ նիստի ընթացքի նսավ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ արտակարգթրության իրավական ռեժիմի Բարետ Տիգրանավինյանը։ Ինչպես գիտեք, Ռուսաստանի Թաշնությունը հրապարակայնորեն պատրաստակամություն հայտնել է սահմանները երկու օմանի փանալու հետ կապված։ Մեր արտաքին գործոս նախարարությունը կաշխատի երկու օմանի սահմանները փանալու և հետաքակարգավորումներու հետ կապված, ըսավ Ավինյանը։ Բեյրութի նվահանգիստի մեջ տեղի ունեցած Բայթունեն դուժած լիբանանահայերուն օգնելու համար Հայաստան համահայկական հիմնադրամը հանգանակվեր է $195,000-ն ավելի գումար։ Այս մասին առցանց քննարկման ընթացքին նշավ հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկագար Շամյանը։ Բայթունեն օրեր անց հիմնադրամը ստեղծեց հաշվի համար, որտեղ արդեն $195,000-ն ավելի գումար ունինք հավաքված։ Հայաստանի մեջ տարբեր բիզնեսներ և բանկային համակարգը սադար կանգնեց մեզի և գումարներ փոխանցեցին հիմնադրամի հաշվի համարներուն, ըսավ Արշամյանը։ Հիմնադրամի գործադիր տնօրենը նշեց, որ այժմ քննարկումներ կընթանան, որպեսզի հստակելա լիբանանի հայ համայնքի գարիքները։ Միգուցե գրթական ոլորտին կփորձենք ուղղել մեր գումարները, բայց վերջնական եզրակացության գուքանք մի քանի օրվա ընթացքին, նշեց Հայկագար Շամյանը։ Այս մասին հաղորդել է Ասսումարիա հերուստալիքը, վկայողելով երկրի ներքին գործերու նախարարությանը։ Բայթուցիկ սարկը կորձի տրվեր է միջազգային կոալիցիայի ավտոշարասույնի անցնելու ժամանակ։ Հերուստալիքը կմեջբերե ներքին գործերու նախարարության հայտարարությանը։ Sky News Arabia-ի աղբյուրներու դվյալներով քրոհի ենթարկվեր է կոալիցիայի նյութատեխնիկական օժանդակության ավտոշարասույնը երկրի հարավին գտնվող Զիգար նահանգի Փաթխակ քաղաքի արվարձաններուն մեջ։ Հերուստալիքի տեղեկատվությամբ դժվարացներ չկան։ 2017 թվականի վերջին Բաղդադը հայտարարել է երկրի մեջ իսլամական բեդությունը ապեկչական խմբավորման նկատմամբ հաղթանակի մասին, սակայն Իրաքի անփանագը միջազգային կոալիցիայի և ժողովրդական աշխարհազորի ստորաբաժանումներու աջակցությամբ կշարունակե գործողությունները առանցին շրջաններուն ապեկչական խմբավորումներու քնած բջիջներու հայտնաբերման ուղությամբ։ Իգտիրի հայկական գերեզմանոցին մեջ անօրինական գերբով փոսեր փորած 7 կանցակողեր ծերպակալվեր են հանցանքի վայրին մեջ, այս մասին կդեղեկացնե agunk.net-ը։ Իգտիրի ժանդարմայի նահանգային հրամանատարության ջոկատները դեղեկացրել են, որ Արալը Քավարի Ենիթողան քյուղի հայկական գերեզմանոցին մեջ կանցակողեր անօրինական գերբով փոսեր կփորեն։ Հանցանքի վայր ժամանակ ժանդարմաները ծերպակալել են 7 կասկածյալի, որոնց վերապերյալ հարուցվեր է թադական կորձ։ Պատմական մայրաքաղաք Անին, որ մի այսօր միայն մնացել են Ախուրյանի Արևմտյան ափին փրված ավերակները, որոշ այցելուներու անփույթ ու անխանավերապերմունքի զոհ դարձած է։ 2016 թվականի ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային մշակութային ժառանգության ցանգին մեջ ընդգրկված Անիի պատմական շինություններն մնացած բադերը այսօր այցելուներու կողմէ անխնագներ կվին ու կփորագրվին։ Այս ամենը հարուցեր է շարք մեծ ստորացև այցելուներու զայրույթը, ովքեր պահանջել են մաքրել բոլոր քրարումներն ու ավելի խնամքով վերաբերվել պատմական այս կառույցներուն։ Ներսես երկեցող, հայ եկեղեցական գործիչ, աստվածապան, փանաստեղծ, երաժշտակետ, երգահան, բատմիջ, 1166 թվականին ամենայն հայոց կաթողիկոս, իր բազմադաղանդության համար ժամանակակիցներու կողմէ կոչվել է շնորհալի։ Ձնած է հայոց միջակետքի դլուքավարի ձով քթղյակին մեջ, հոր Իշխան Աբիրատ Բահլավունի ազնվական ընտանիքին մեջ։ Ներսես շնորհալին Քրիքոր Մագիստրոս Բահլավունի ձորն է և Քրիքոր Քիմ Բահլավունի գրծեր եղբայրը։ Իր ժամանակի ամենագրթված մարդկանց մեկը եղած է, ստացել է հիմնավոր գրթությունը Գարմիր Վանքի դպրոցին մեջ եպիսկոպոս Ստեփանոս Մանուկի մոտ։ 1166 թվականին ամենայն հայոց կաթողիկոս վաղճաները 1173 թվականի օգոստոսի 13-ին Հրոմ Գլայի մեջ։ Հայ եկեղեցին անոր թասեր է Սուրբերու շարքը և անոր հիշատակը գնշեն ամենդարի թարգմանչած դոնին։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ներսես շնորհալի Արավոտ լուսո ստեղծագործությունը։
Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։